Պարոն Ավինյան, դուք ոնց եք։ Մեկ իմիջ այլոց նիստերի ժամանակ ձեր դեմքը փոխվում է, անկեղծ անհանգստանում եմ։ Ստե միած սրտացավ մեկը չկա, ես եմ ասում, ոնց եղավ, եթե կարիք կա օգնեմ, անկեղծ առանց սարկազմի։ Ես այդ վերջի հատվածից պարոն Ստեփանի անդրադառնամ, պարոն Ավինյան, այդ շատ խիստ պահանջ։ Կարող եք բացատրություն տալ, թե աշխատանքային ժամին Աջափնյակի թաղապետարանի աշխատողը, որը որ ձեր հետ գնացել էր շրջայցի ու պարզվավ շատ վատ են աշխատել, նկատողություն եք տարել, ինչ գործուները զվռնում էր Մայրաթորի բակում ու մի հատ մեկնաբանություններ էր տալիս։ Կանաչապատման Բեգոյանի օֆիսի այնտեղ ինչ գործուներ աշխատանքային ժամի, կամ շտապօգնության ժողովրդին ուղարկել եք, շտապօգնությունն էլ հետը ուղարկեիք։ Ընդ շտապօգնություն են կանչը, մարդ չկար շտապօգնությունով գալու։ Լավ, հիմա ասենց շարունակեմ Անթիվան համար։ Աշխատանքային ժամին քաղաքապետարանի աշխատողները ինչ իրավունք ունեն շրջիկ թափառախմբի անդամներ դառնան։ Դրա համար են պարգևավճար տալիս։ Դրա պահանջը սկիզբ դնում եմ։ Աշխատանքային ժամին ինչ գործ ունեն քաղաքապետարանի աշխատողները այնտեղ։ Մի մասն էլ ամոթից գնացել պատերի տակ են կայնը, մալադեց այդ մարդկանց, իրանց չեմ անդրադառնա, իրանք գիտեն։ Շնորհակալություն նաև այդ մարդկանց։ Սիրելի երևանցիներ, հաջորդ տարի դուք վճարելու եք 26 միլիարդ դրամ գույքահարկ։